մենք ամեն օրվա ավարտին զմրսում ենք քվեա տուփերը այնտեղ եղած պարունակությամբ եւ տեսակ, որ 24 ժամյա հեռարձակմամբ տեսախցիկների առաջ ենք դնում լայվ հեռարձակմամբ, որպեսզի համոզված լինենք, որ թափանցիկությունը ամբողջությամբ ապահովված է հաշվի առնելով այս ընտրությունների կարևորությունը։ Ամեն օրվա վերջում զմրսում ենք եւ փակում ենք եւ այլևս չենք բացում այդ քվեախցիկները, հաջորդ օրը նոր քվեախցիկ ենք բացում, քվեատուփ, որտեղ այդ օրվա ընտրողներն են իրենց քվեաթերթիկները ընտրած նետում եւ այսպիսով երրորդ օրվա ավարտին մենք ունենանք 3 հատ քվեատուփ, արդեն քվեարկած քվեաթերթիկներով, որից հետո հաշվարկը երկու մասով է իրականացվում, մի մասը դա ձեռքով ուղղակի ստուգվում է, արդյոք ավելորդ նշումներ չկան, կնիքը չի բացակայում, սահմանված տեսքի քվեաթերթիկ է, որից հետո արդեն ավտոմատ համակարգը հաշվում է, թե արդյոք համապատասխանում է տվյալ արդեն վավեր կամ այդ փուլում վավեր քվեաթերթիկը արդյոք մեջ է 50-ից ավել կամ պակաս նշում կա, թե հենց 50 է եւ հաշվում է, թե ով ինչքան ձայն է ստացել։ Ինչ վերաբերում է ընդհանուր օնլայն հեռարձակմանը, այս պայդրությամբ ես կարծում եմ, որ օնլայն հեռարձակման տեխնիկական հնարավորությունները սահմանափակ են, հաշվի առնելով, որ շուրջ 274 մարդու դիմաց կատարվել է քվեարկություն, այսինքն այդքան տեխնացուներ ունենք եւ այդ թվերը ուղղակի գործնականում կարող են տեխնիկական որոշակի անճուշտություններ ունենալ հեռարձակման դեպքում, այսինքն այդ ռիսկը հաշվի առնելով չեմ բացառում, որ մենք ուղղակի վերջում հրապարակենք տվյալները։ Եթե նման հնարավորություն լինի, մենք ընթացքում անպայման կհայտնենք ընթացիկ թվի մասին։ Բայց ըստ բան սա խնդրում եմ որպես խոստում չվերցնել, որովհետև իսկապես բարդ պրոցես է լինելու, հաշվարկի պրոցեսը ընթացքում կզգանք, եթե ռիսկ չլինի սխալվելու, ապա անպայման կհրապարակենք։ Բայց մոտավոր մինչև երկուշաբթի կեսօր արդեն պատկերը բաց է լինի։ Կարծում եմ այո, մեր գնահատականով առաջնային գնահատականով մոտավորապես 10-ից 12 ժամ կտևի հաշվարկի ժամանակահատվածը, այսինքն մյուս օրը արդեն կկարողանանք հրապարակել, եթե որևէ ֆորս մաժոր չլինի։ Իսկ երկրորդ փուլի մասին բացատրեք, եթե նախատեսվում է ապես կտարբերվեն օրինակ երկրորդ փուլի արդյունքները առաջին համեմատած։ Երկրորդ փուլը կարելի ասել, որ առաջին փուլի շարունակությունն է լինելու, երկրորդ փուլում արդեն եղած տեխնացուները, ովքեր ընդգրկված կլինեն ցուցակում, 30 հոգու կընտրեն պատվիրակները, նաև կընտրեն վարչապետի տեխնացու, բայց դրա մասին մանրամասն կարգը ես կարող եմ ընդունված որոշմամբ հրապարակել, ավելի շուտ արդեն իսկ հրապարակված է, բայց էությունը այն է, որ ներքին ընթացակարգերով մենք կարողանանք ամենաշատ ռեյտինգ ունեցող տեխնացուներին ի հայտ բերել եւ ըստ այդմ կազմել նախընտրական ցուցակը եւ նաեւ վարչապետի տեխնացուի անունը ի հայտ բերել։ Այսինքն երկրորդ փուլում արդեն ցուցակը ղեկավարեց միանշանակ նաեւ վարչապետի տեխնացուն։ Երկրորդ փուլում նաեւ մարդիկ հնարավորություն կունենան ընտրելու վարչապետի տեխնացու։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։